ջահերով երթեդեպիցի ձեռնակաբերդի հուշահամալիր Տավուշի մարզում արդեն իսկ սկսվել է սահմանազատման ու սահմանագծման գործընթացը, դրա մասին ավետեց այսպես ասած Նիկոլ Փաշինյանը։ Ձեր դիրքորոշումը հրավիրալի վերջո Նիկոլ Փաշինյանը կարողացավ հասնել նրան, ինչի մասին խոսում էր։ Դրա մասին գուժեց Նիկոլ Փաշինյանը, դա սահմանազատման եւ սահմանագծման գործընթաց չէ, եկեք գոնե նվազագույնը ճիշտ մեր հետ կատարվող իրականության մասին խոսենք ճիշտ բառերով։ Սա Հայաստանի կապիտուլացիան է։ Նիկոլ Փաշինյանը փակել է Արցախ, արցախահայության մուտքը, քանի կա Նիկոլը մեր իրականության մեջ, այլևս երբեք հայի ոտք Արցախ չի մտնելու Նիկոլի իրականությամբ։ Քանի կա Նիկոլը Հայաստանում, Տավուշում, Գեղարքունիքում, Սյունիքում, Կոտայքում, նույնիսկ կենտրոնական մարզերում լինելու են միշտ ադրբեջանական հողեր, թուրքական բնակավայրեր, սա այն ծրագիրն է, որով ինքը եկել է այստեղ։ Մենք այնտեղ ենք հասել։ Շատ մեծ ցավով եմ ասում, որ հեղինակազրկված ազգային անվտանգության ծառայություն ունենք, որը հաղորդագրություն է տարածում, իբր թե դրանք թուրքական կամ ադրբեջանական հողեր են։ Էլ նվաստացումը ազգի ո՞նց է լինում, ազգին արժանապատվությունից էլ ո՞նց են զրկում, եթե ոչ այսպես։ Մեր քաղաքացիների իմադրությունն էլ այդ հեղինակազրկված դատախազությունն ու քնչական կոմիտեն անվանում են խուլիգանություն, ձերբակալում ու կալանավորում են։ Մեր ողբերգությունը ոչ միայն այն է, որ մինչև հիմա այս շենքում դավաճան կապիտուլատ Նիկոլան նստած, այլ նաև այն, որ այսօր Հայաստանում գտնվել է քննիչ, գտնվել է դատախազ, որ իր հողը պաշտպանող Տավուշցուն, իր հայրենիքը պաշտպանող հային ու հայաստանի քաղաքացուն մեղադրում է այդ պաշտպանության համար։ Մենք մեր քաղաքացիների կողքին ենք, մեր հայրենակիցների կողքին ենք, սա միասնական պայքար է։ Այս դավաճանները, այս թուրք-ադրբեջանական տանդեմի կողքից Հայաստանում իշխանազարդում իրականացրածները եւ Հայաստանում հիմա հայ ժողովրդին ստրկացնելու նպատակ ունեցող Նիկոլին միասնական պիտի հեռացնենք։ Նիկոլ Փաշինյանն ասում է, այս գործընթացը անվտանգային ռիսկերի նվազեցման է տանելու։ Այս գործընթացը բերում է Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու տան դիմաց, պատշգամբի դիմաց թուրքին կանգնեցնելուն։ Հայաստանի Հանրապետության որևէ քաղաքացի այլևս անվտանգ իրեն զգալ չի կարող։ Նիկոլ Փաշինյանը մի բան ունի մեր համար, մի ապագա, կզած թուրքի առաջ, ծառա թուրքի առաջ տրկություն անող Հայաստանի Հանրապետությունում Նիկոլ Փաշինյանը պետականություն չի պատկերացնում։ Մենք պիտի լինենք թուրքի հայջողությամբ, սա է Նիկոլ Փաշինյանի խոսույթը։ Կամ գիտեք, վերջերս ԱԳՆ-ն 1-2 օր առաջ հաղորդագրություն է տարածում՝ ի պատասխան որոշ լրատվամիջոցների, ասում է, գիտեք ինչ, հայոց ցեղասպանության հուշահամալի այցելությունը դա պետական առողակարգի մաս չի, բայց ես ուզում եմ հիշեցնել մեզ բոլորիս, մեր քաղաքացիներին, որ դա ոչ միայն ոչ վաղ անցյալում պետական առողակարգի մաս էր, այլև գերտերությունների ղեկավարները եկել էին 100-երորդ տարելիցին, իրենց հարգանքի տուրքն էին մատուցում, իրենց խոնարհումը ահանջատիրությունն էին մեր ընդունում եւ նաեւ ճանաչում էին հայոց ցեղասպանությունը իր իրավաքաղաքական եւ պատմական բոլոր ասպեկտներով։ Այսօր հասել ենք նրան, որ Էրդողանը, թուրք Էրդողանը, ահաբեկիչ Էրդողանը, որ ֆինանսավորում է ահաբեկչությունը միջազգային, կարողանում է կանգնի ու հայտարարի, որ Նիկոլ Փաշինյանը հասկացել է, թե ինչ պիտի անի։ Այսինքն Հայաստանը 30 տարվա մեջ ունեցել է հիմա մի հատ դավաճան, որը հաջողությունն է վայելում թուրքի եւ թուրքի Ալիևի։ Սրանից այն կողմ էլ մեզ ինչա պետք։ Ալիևն այսօր ասում է, ես ոչ միայն անկլավներ ունեմ Տավուշում, այլ նաեւ Գեղարքունիքից պահանջներ ունեմ։ Հեսա կհիշի, որ Սևանի հետ կապված էլ հարցեր կան։ Այսօր պարզ շիտակ հայտարարելա, որ սա վերջը չի, սա իր նկարտումների սկիզնն է, սա իր ահաբեկչական գործողությունների, իր ագրեսիվ գործողությունների սկիզնն է։ Հիմա արդեն բուն Հայաստանի Հանրապետության տարածքում խորանալով դեպի Հայաստանի Հանրապետություն։